Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն Տիկի Մարգարյան, շատ ուրախ եմ մասնակցել պանելային այսպիսի քննարկման այս ձևաչափով եւ ողջունում եմ պանելի բոլոր մասնակիցներին եւ նաեւ ողջունում եմ հյուրերին նման կարևոր քննարկումը համատեղ նախաձեռնելու համար։ Եթե փորձեմ շատ կարճ ձևակերպել ձեր հարցի պատասխանը մեկ բառով, ապա Հայաստանի անվտանգության, արտաքին քաղաքականության հիմնական առաջնահերթությունը բազմազանեցումն է։ Այսինքն մեր քաղաքականության հիմքում դրված է բազմազանեցումը, եւ այդ բազմազանացման հիմնական նպատակն է, որպեսզի այն խնդիրները, որոնք մենք ունեցել ենք առնվազն 2020 թվականի պատերազմի եւ պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո կարողանանք կառավարելի դարձնել եւ կառավարելի դարձնելուց բացի նաեւ Հայաստանի կարողությունները ավելացնենք։ Մենք բազմիցս որպես կառավարություն խոսել ենք Հայաստանի անվտանգության եւ տնտեսության դիվերսիֆիկացիայի մասին եւ դիվերսիֆիկացիան եւ բազմազանեցումը մեր հիմնական առաջնահերթությունն է։ Եթե անվտանգության ոլորտում մի շարք հաջողություններ ունենք, տնտեսության ոլորտում դեռևս մեծ հաջողություններ չունենք, բայց մենք շարունակում ենք մեծ ծավալով ջանքեր ներդնել, որպեսզի կարողանանք հաջողություն ունենալ։ Հաջողություններից մեկը, որը որպես օրինակ հաճախ ենք նշում, դա մեր ռազմատեխնիկական համագործակցությունն է։ Նախկինում մենք 96%-ից ավելի ռազմատեխնիկական համագործակցություն ունեցել ենք Ռուսաստանի Դաշնության հետ, այսօր այդ թիվը 96%-ից իջել է 10%-ից էլ ցածրի, ինչը վերջին 3-4 տարվա քաղաքականության հաջողությունն է, եւ այսօր մենք ունենք մի քանի կարևոր գործընկերներ ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում, դրանցից մեկը Հնդկաստանն է, մյուսը Ֆրանսիան, եւ մենք փնտրում ենք նոր գործընկերներ, որպեսզի այդ ուղղությամբ մեր տարվող աշխատանքները ավելի արդյունավետ լինեն, եւ կարող եմ ասել, որ նաեւ մենք նպատակ ունենք, որ ռազմատեխնիկական արտադրության մոտ 25-30%-ը լինի Հայաստանի ներսում, այսինքն ռազմաարդյունաբերական ոլորտը սպասարկի Հայաստանի Հանրապետության կարիքը, եւ եթե կարողանանք 25-30%-ի հասնենք, դա այս պահի ռազմավարական նպատակն է, եւ ունենալ 4-5 գործընկերներ, որոնց հետ ծավալը 20%-ից ավել չի գերազանցի ամեն մի գործընկերոջ հետ։ Եվ նաև մենք փնտրում ենք նոր գործընկերներ ոչ միայն ռազմատեխնիկական, այլ տնտեսական հարցերով, որովհետև տնտեսության բազմազանեցումը ևս կարևոր է։ Այսօր աշխարհում գրեթե բոլոր երկրները փնտրում են բազմազանեցում, եւ ի դեպ ռազմականացումը միայն մեր տարածաշրջանում չտեղի ունենում, այնպիսի տարածաշրջան, որտեղ ավանդաբար այդ գործընթացը չակերտավոր ասած անկում էր ապրում, ինչպիսին Եվրոպան է, այժմ ռազմականացումը ինտենսիվ տեղի է ունենում, եւ սա գլոբալ խնդիր է, եւ Հայաստանը գլոբալ այս տրենդին համահունչ է։ Ի դեպ մենք մեր կարողությունները ձեռք ենք բերում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Ես նաեւ ուզում եմ նշել, որ Հայաստանի համար ռազմավարական առաջնահերթություններ են ինքնիշխանության ամրապնդումը, տարածքային ամբողջականության պաշտպանությունը եւ ժողովրդավարության ամրապնդումը։ Սրանք ռազմավարական առաջնահերթություններ են, եւ բազմազանեցման գործընթացը նաեւ մեր նպատակն է, որպեսզի բազմազանեցման գործընթացը սպասարկի հենց այս ռազմավարական նպատակները, եւ այս ուղղությամբ ենք մենք քաղաքականությունը վարում։ Ես չեմ հետևել ռոպեններին, եթե Շատ լավ, շնորհակալ եմ։ Այս առումով կարևոր է շարունակել այս գործընթացը, որովհետև այս ռազմավարական առաջնահերթությունները սպասարկելու համար մենք անհրաժեշտություն ունենք ունենալ ավելի շատ գործընկերներ, ավելի շատ համագործակցություն այն երկրների հետ, որոնք պատրաստ են մեր ռազմավարական առաջնահերթությունները պաշտպանելու, երկրներ կան, որ շատ ուժեղ պաշտպանում են մեր տարածքային ամբողջականությունը, երկրներ կան, որ պաշտպանում
եւ Հայաստանի ժողովրդավարությունը եւ տարածքային ամբողջականություն երկրներ կան, որ աջակցում են Հայաստանի անկախությանը եւ հասկանալի է, որ մեր ռազմավարական առաջնահերթությունները իրենք բարդ են եւ մեր քաղաքականություններն էլ այս առումով բարդ պետք է լինեն, որովհետեւ միանշանակ պատասխան չկա, որ մի ուղղությամբ քաղաքականությունը մեր բոլոր այս հարցերը լուծելու է։ Մենք անհրաժեշտություն ունենք բարդ տարածաշրջանում բարդ քաղաքականություն վարելու։ Ես հաճախ ասում եմ, որ երբ որ մեր խնդիրները շատ մեծ դեպրեսիա են ենթարկում ինձ, ես բացում եմ քարտեզը, նայում եմ քարտեզին, նայում եմ հարևանությանը, մոտիկ եւ հեռու հարևաններին, եւ որոշակի հանգստություն եմ ապրում, որովհետեւ այսպիսի տարածաշրջանում այդպիսի չափ խնդիրներ պետք է, այդպիսի բարդ տարածաշրջանում այդպիսի այդ չափ խնդիրներ պետք է լինեն, եւ մեր քաղաքականությունն էլ միտված պետք է լինեն այդ խնդիրների լուծմանը եւ մեր առաջնահերթությունների սպասարկման։ Այսքանը, շնորհակալ եմ։